Ժյուրիի կազմում եւ Հայաստանին ցայնտամ իրավունք չունեմ, բայց երբ որ ներկայացնում Ռուսաստանը, Վրաստանը, Ուկրաինան, ես արդեն իրավունք ունեմ, այո, իմ դերը խաղում եմ, իմ հիմնական շեշտը դնում եմ Հայաստանի վրա, ճիշտ է, ես գոհնապահություն չեմ անում, որովհետեւ ընդունում եմ Մարիկայի նման աղջիկներ։ Եվ ես իմ շնորհակալություն եմ հայտնում բոլոր բարի ու ազնիվ մարդկանց, ձեր հերոստատեսյանը, որ իրոք բավականին մեծ աջակցություն են նման հաղորդումներում լուսաբանել մեր գործունեությունը, քանի որ մենք այնքան նորություններ ունենք, որ այս ժամով մենք չենք կարող դերավորել։ Որոնք կուտակվել են տարիների ընթացքում եւ նոր-նոր սկսում են լուսաբանվել։ Ձեզ շատ շնորհակալ ենք։ Մեր ծրագիրը այնքան երկար ունի, որ ես կարողանամ շատ անգամ ռեյտինգային հաղորդումը անկեղծ ասում, շատ մեծ սիրով նայում եմ ձեր հաղորդումը, ծիրաջան, անկեղծ եմ ասում։ Դե ես դրամալի ձեզ հրավիրեցի այստեղ, որ հասկանան, ես նաեւ գեղեցիկն եմ սիրում գնահատել, ամեն ես չէի կարող ձեզ չհրավիրել, որովհետեւ անձնակազմի 99%-ը տղամարդիկ են, նեղվում են, նրանք էլ են նեղվում եւ ուզում են մեր հայկանայք անպայման Երևան նաև եթերում մենք կարողանանք լուսաբանել։ Համենայն դեպս մենք կարող ենք նաև ցուցադրել բոլոր այն մրցույթները։ Ես արդեն խոսում եմ զուտ տնօրինության կողմից, որովհետև առաջարկել եմ եւ իմացել, որ մեծ հաճույքով կաջակցեմ ձեզ յուրաքանչյուր հարցում։ Շնորհակալ եմ ձեր տնօրինությանը։ Շնորհակալ եմ ձեզ անչափ, համոզված եմ կարողացա այսօր հեռուստադիտողներին դրական եւ տնական լիցքեր մատուցել։ Շնորհակալ եմ նաև բոլոր այն մարդկանց, ովքեր որ 2500 կարճամարին քվեարկեցին իրենց նախ դրած տեսահոլովակի օգտին, իսկ ինձ մնում այսքանից հետո եւս մեկ անգամ շնորհավորել գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, ցանկանալով ամենակարևորը համբերություն, անսահման սիրո խոսքեր, լի ծաղիկներ, փոխադարձ սեր եւ ամենակարևորը եւս մեկ անգամ ասեմ, հարգարժան տղամարդիկ, սիրեք եւ հարգեք ձեր կանանց, առանց մեզ ձեր կյանքը անգույն է։ Իսկ ես առաջարկում եմ մենք այս պահին արդեն ծրագրին ավարտին հասնելով դիտենք այն տեսահոլովակը, որը մեզ մոտ դարձավ հաղթող։ Հանդիպենք ընդամենը 1 օր հետո, ես ձեզ շատ սիրում եմ։